Մինսկի խմբի համանախագահները հրապարակավ ուղերձներում այսուհետև կլինեն ավելի անկեղծ։ Ամերիկացի համանախագահ Ջեյմս Ուորլեքը մեդիամաքսի հետ զրույցում մեկնաբանել է համանախագահների համատեղ վերջին, բայց հասցեական առաջին հայտարարությունը, որտեղ Ադրբեջանին կոչեր արվում հարգել ստանձնած պարտավորությունները։ Կարծում եմ, որ համանախագահները պետք է ավելի անկեղծ լինեն իրենց հայտարարություններում, և եթե դուք ընթերցել եք մեր վերջին 3 հայտարարությունները, հավանաբար նկատել եք, որ մենք ցանկանում ենք ավելի անկեղծ ու ազնիվ լինել երկու կողմերի հանդեպ։ Բանակցային ներկափուլի և հնարավոր հեռանկարների մասին խոսելուց առաջ Ուորլեքը հստակեցնում է. հիմնարար 3 սկզբունքներն ու 6 տարրերը 1 ամբողջություն են, մասնակի մոտեցում լինել չի կարող։ Չեք կարող մի հարց առանձնացնել և ասել այսպես լավ է, հիմա եկեք համաձայնության գանք։ Ոչ, ամեն ինչ պետք է համաձայնեցվի և քննարկվի և կողմերը հասկանում են դա։ Ալիևի հրապարակային ելույթներն ու Բաքվից Երևան բերած Ուորլեքի լավատեսությունը միմյանց հակասում են։ Ստացվում է, որ Ալիևի խոսքերը Ղարաբաղի մասին Ղարաբաղի հետ կապ չունեն։ Միջնորդները ցանկանում են տեսնել գործընթաց ու ոչ միայն բարձր մակարդակի բանակցության տեսքով։ Ուորլեքի խոսքով պարտադիր չէ սկսել ամենածանր հարցերից, պետք է վերականգնել շփումները ժողովուրդների միջև։ Մենք չենք սկսի խոսել կարգավիճակի, միջանցքի և նման այլ դժվար հարցերի մասին, որոնք պետք է լուծվեն ամենաբարձր մակարդակում։ Կարող ենք խոսել հաղորդակցության, ենթակառուցվածքների և բազմաթիվ այլ հարցերի մասին։ Նախագահ Ալիևն ասաց, որ նա ցանկանում է դա։ 2013-ին Վիեննայում վերակենդանացած բանակցությունների ժամանակ Ուորլեքի խոսքով նախագահները դեմ առ դեմ առանց որևէ մեկի ներկայության խոսել են 1.5 ժամ։ Այն ժամանակ համանախագահները լավատես էին, բայց հույսերը չարդարացան։ Այժմ միջնորդները տարածաշրջանում են բանակցությունը խթանելու վերականգնված լավատեսությամբ ու դիվանագիտական անսպառ համառությամբ։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։